Վերջին մեկ ամսում համացանցում ամենաշատ քննարկվող թեման և համացանցը ցնցած թեման դերասան Գոռ Հակոբյանի հրապարակումն էր այն մասին, որ իր որդին ունի առողջական խնդիրներ։ Այս ամենը անհավատալի էր թվում փոքրիկ տղան, ով բավականին սիրված էր դեռ մանկուց, այսպիսի խնդրի առաջ է կանգնել։ Դերասանը դիմեց հանրությանը, իսկ հանրությունը մեկ մարդու նման մի քանի ժամում անհրաժեշտ ողջ գումարը հավաքեց։ Այսօր արդեն ընտանիքը գտնվում է Գերմանիայի Մյունխեն քաղաքում և ստանում է երեխան իր բուժումը։ Ընտանիքի անդամները մեկնելու ընթացքում և հենց այնտեղ գտնվելուց հետո պարբերաբար հրապարակումներ էին անում ինստագրամյան հարթակում, և այս հրապարակումները զետեղվում էին տարբեր կայքերում և յութուբյան ալիքներում։ Սակայն եկավ շրջան, որ ընտանիքը կարծես թե լռություն է պահպանում։ Այս ամենը կարծես պայմանավորված է նրանով, որ տարբեր յութուբյան ալիքներ և կայքեր տեղադրում են Գոռ Հակոբյանի հրապարակումները և տարատեսակ քննարկումների առիթ է դառնում այս ամենը։ Շատերին այս օրերին հետաքրքրում է, թե ինչ փուլում է գտնվում փոքրիկ Ֆելիքսի բուժումը։ Սակայն որպես այդպիսին ոչ Գոռը, ոչ Հրուշը հրապարակում չեն անում ինստագրամյան հարթակում։ Տասնյակ հազարավոր սրտացավ մարդկանց, ովքեր որ ինձ գրում են, հարցնում են երեխայի վիճակը, ուզում եմ ասել, ինչ փուլում ենք, ինչ ենք անում։ Երեխային իրեն զգում է լավ, մենք անցնում ենք բազմազան անալիզներ, որը որ Գերմանիայի հիվանդանոցներում պարտադիր է, այսինքն գրեթե բոլոր անալիզներն անցնում ենք, այն ինչը որ արդեն անցել ենք, իրենք իրենց մոտ են ստուգում, դա ընթացք է ու մենք չենք կարող ոչ մի բան փոխել, պիտի այդ անալիզները հանձնենք։ Անալիզներն իրարից օրեր տարբերությամբ են, այսինքն օրը մեկ մի բան անում ենք, օրը մեջ մի բան անում ենք, այսպես ասեմ, բայց արդեն հասնում ենք այն որ ֆինիշին ու պետքա մոտակա 2 օրվա ընթացքում արդեն մենք հոսպիտալիզացվենք ու ստանանք մեր առաջին կուրսը։ Շնորհակալ եմ, որ աղոթում եք իմ երեխայի առողջության համար։ Կներեք, որ անձամբ չեմ պատասխանում այդքան նամակին, ուղղակի ֆիզիկապես անհնար է պատասխանելը։ Մենք արդեն Մյունխենում ենք եւ ուրբաթ օրը առավոտ կանցնենք մեր բուժման սկզբին։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ, մերսի շատ։ Դերասան Գրիգոր Դանելյանն իր ֆեյսբուքյան էջում հրապարակում է արել, այդպիսով նշելով, որ իրենք Ֆելիքսին, Գոռ Հակոբյանին և նրա կնոջն ուղարկում են Մյունխեն բուժման։ Տեսանյութում երևում է, թե որքան հուզված է փոքրիկը և որքան հուզված են ծնողները։ Գրիգոր Դանելյանը նշում է, որ ուղիղ 10 ամիս հետո էլի Զվարթնոց օդանավակայանում հանդիպելու են, իսկ Ֆելիքսի մայրիկը երանի է տալիս այդ օրվան։ Ներկայացնում ենք տեսանյութը և մաղթում փոքրիկին շուտափույթ ապաքինում։ Ֆելիքսին ճանապարհում ենք Մյունխեն։ Հիշեք այս օրը շատ շուտով, ընդամենը 10 ամսից հանդիպում ենք էլի ստեղ։ Երանի այս օրը Տելես Աղասը խոստացել է, որ պետք է գլոր Փարիզ է։ Դեռ մեջքը բաչորիկով մենակով վերջում։ Մենակով։ Ասաֆել։ Աղասը պետք է Փարիզ։ Եվս մեկ անգամ շնորհակալություն մեր հայ ազգին, որ մեր կողքին են։ Մերսի Ժորժ ջան։ Մենք ճանապարհում ենք, всё։ Ասապակա կհանդիպենք 10 ամսից։ Всё։ Ձեզ հետ է Ֆելիքս Հակոբյանը եւ Վիչոտ Հակոբյան։ Մենք այսօր կփորձենք բնագիտական փորձ։ Եթե գցալով արվածել բաժակներին, այնուհետև ձայնը կփոխվի։ Հա։ Առաջինը։ Թողի չոր։ Ուտում եմ իշխոր։ Տեսակ, որ ձայները փոխվում են, որովհետև ջրի հավասարությունը հավասար չէ։ Դերասան Գոռ Հակոբյանի կինը վերջին շրջանում տեղի ունեցող իրադարձություններից հետո ինստագրամյան հարթակում հրապարակումով է հանդես եկել։ Սիրելի մարդիկ, ընկերներ, ծանոթներ և նույնիսկ անծանոթներ, անչափ զգացված և շնորհակալ ենք ձեր ցուցաբերած աջակցության, սիրո, ջերմության և աղոթքների համար։
Այս դժվար պահին ձեր յուրաքանչյուր խոսք, յուրաքանչյուր զանգ ու յուրաքանչյուր բարի մաղթանք մեզ ուժ ու հավատ է տվել։ Ձեր հոգատարությունն ու մարդկային վերաբերմունքը մեզ համար անգնահատելի են։ Թող Աստված բազմապատիկ վերադարձնի ձեր բարությունը եւ ձեր կյանքը միշտ լի լինի առողջությամբ, խաղաղությամբ ու երջանկությամբ, մեծ սիրով եւ երախտագիտությամբ։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Հիշեցնենք, որ ընդամենը 36 ժամում հավաքվեց փոքրիկ Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ ողջ գումարը։ Սիրելի հետևորդներ, քանի որ արդեն տեղեկացրեցի, որ մենք գնում ենք բուժման, ես ձեզ շատ խնդրում եմ Ֆելիքսի Instagram-յան էջն աստեղ թողում եմ, իրան follow եղեք, ինքը շատ ողջևորում է ու Ֆելիքսի Instagram-ի էջով արդեն մեր բուժման ընթացքին կծանոթանաք, արդեն մեր առօրյային կծանոթանաք Մյունխենում, այնպես որ ինքը շատ ողջևորում է, խնդրում եմ իրան follow լինեք։ Դերասան Արմեն Պետրոսյանն, ով Գոր Հակոբյանի մտերիմ ընկերն է, Instagram-յան էջում անդրադարձել է Գոր Հակոբյանի որդու Ֆելիքսի բուժման համար անհրաժեշտ գումարի հավաքագրմանը շնորհակալություն հայտնել։ Արմեն Պետրոսյանի տեսանյութից երևում է, թե ինչպես է նա հուզվում եւ աչքերը լցնում այս մասին խոսելիս։ Մենք հայտարարենք, որ Գոր Հակոբյանի տղայի, մեր տղայի Ֆելոյի բուժման համար գումարը հավաքվեց իշնորհիվ ձեզ 1.5 օրվա ընթացքում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորին, ոչ միայն այն մարդկանց, ովքեր գումար են ուղարկել, այլ նաև այն մարդկանց, ովքեր աղոթում են Ֆելոյի համար։ Թող Աստված հեռու պահի բոլոր ընտանիքները նման բանից, նման հիվանդություններից եւ առհասարակ հիվանդություններից։ Ֆելոն արդեն շատ շուտով կսկսվի բուժվել եւ այս պահից սկսած մեզ միայն բոլորիս մնում է աղոթել նրա առողջության համար եւ առհասարակ բոլոր բալիկների առողջության համար։ Մեկ անգամ եւս շատ շնորհակալություն, որ այս դժվար պահին դուք բոլորդ մեր կողքին եք։ Վաղ ներկայացրել ենք Գրիգոր Դանելյանի անկեղծ խոսքը դրամահավաքի ավարտից հետո։ Օրը սկսենք բարի լուրով, ուղղակի խոսքեր չեմ գտնում շնորհակալություն հայտնելու։ Ընդամենը 36 ժամում բուժման համար պահանջվող ողջ գումարը հավաքվեց։ Հուզմունքից կոկորդս խեղդում է։ Էս ինչ լավ ազգ ենք մենք, էս ինչ մեծ սիրտ ունենք, կարեկից, մարդասեր, մեծահոգի։ Շնորհակալություն հատ-առհատ բոլոր նրանց, ովքեր իրենց ներդրումն ունեցան այս մեծ գործում, բոլոր նրանց, ովքեր օգնեցին նյութը տարածել, բոլոր նրանց, ովքեր իրենց խոսքով եւ խորհուրդներով եղան մեր կողքին, բոլոր այն մարդկանց, ովքեր ֆինանսական աջակցություն ցուցաբերեցին եւ գումարի չափն ընդհանրապես էական չէ։ Երդվում եմ մարդիկ կային չնչին գումար էին փոխանցում, բայց այնպիսի մարդկային կարեկցանքով, որ հոգի տակն ու վրա էր լինում, եւ հենց այդպես էլ շատ կարճ ժամանակում մեզ հաջողվեց հավաքել ամբողջ գումարը։ Շուտով Ֆելոն իր բուժումը կստանա Գերմանիայի Մյունխեն քաղաքում։ Մեզ մնում է միայն աղոթել Աստծո օրհնությամբ եւ Պահապան հրեշտակների ուղեկցությամբ մեր բալիկը պետք է անցնի բուժման ընթացքը։ Աստվածային գերբնական ուժ մեր ընկերներին Գորին եւ Հրուշին։ Վստահ ենք դուք կկարողանաք հաղթահարել այս փորձությունը։ Գրել է Գրիգոր Դանելյանը։ Արդեն 2 օր է մարդկանց շոկահարած նորություններից մեկը դերասան Գոր Հակոբյանի որդու առողջական խնդրի մասին լուրն է։ Դերասանը հանկարծակի տեսաուղերձով հանդես եկավ, նշելով, որ ինչքան էլ իր համար բարդ է, այնուամենայնիվ կանգնել է դրամահավաք հայտարարելու որոշման առաջ։ Բոլորը միահամուռ կերպով դրամահավաք են իրականացնում օգնելու Գոր Հակոբյանի որդիներից Ֆելիքսին։ Գոր Հակոբյանի կինը Հրուշ Մնոյանը այս ընթացքում լռություններ ապահովում իր Instagram-յան էջում, սակայն 3 նրա մտերիմներից մեկը տարածել է Ֆելիքսի նվիրած նկարներն իրեն ու գրել. Այսօր Story-ի հիշողությունները բերեցին Ֆելոյից նվիրած նկարները, ու նայելով դրանց նորից համոզվեցի, որ ամեն ինչ լավ է լինելու, ինչպես գարնան ծաղիկները, ամեն ինչ դեռ ծաղկելու է եւ կյանքը նորից վառ ու գեղեցիկ կլինի։ Տարածել է Հրուշի մտերիմներից մեկը այս հրապարակումը, ինչն էլ իր մոտ տեղադրել է Ֆելիքսի մայրը Գոր Հակոբյանի կինը։ Մենք առողջություն ենք մաղթում այս փոքրիկին եւ ներկայացնում Գոր Հակոբյանի անկեղծ տեսաուղերձը։ Դրամահավաքն ամբողջ թափով շարունակվում է, այս պահը ու ամենասկզբի պահը ակտիվության տեսանկյունից իրար ընդհանրապես չեն զիջում։ Եթե այսպես շարունակվի,
մենք մոտակա օրերը կկարողանանք արդեն մեկնել Մյունխեն։ Ես անչափ շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, շարունակենք նույն տեմպով, Աստված բոլորիս պահապան։